Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում բոլորիս համախմբենք Արցախից եղահանված մեր հայրենակիցներին օգնելու, ինչով որ կարող ես, անկեղծ, կարող ես օգնել սնունդով, կարող ես օգնել հագուստով, կարող ես օգնել անկողնային պարագաներով, կարող ես օգնել անգամ քո տունը հրավիրելով կամ տուն տրամադրելով, ինչով որ կարող ես, ֆինանսով։ Ուզում եմ համախմբենք որպես Քրիստոսի եկեղեցի, մեր որպես մարդասիրական այն բարեգործությունը, որ Տերը իրականց ասում է, թող ձեր բարի գործերը տեսնեն ու փառավորեն ձեր հորը։ Մենք ինչ որ իմաստով նաև պարտավոր ենք, որպես մեկ ժողովուրդ, մեկ ազգ, և կուզեմ, որ արցախցի, հայաստանցի այս տարբերությունը չդնենք, այլ թողենք այս բոլոր ընթացքը, իրականից միաբանվենք, որպես մեր Աստված, մարդասեր Աստված, մենք է սիրենք մեր քրոջը եղբորը ու հատկապես մեր հայրենակցին ձեռք մեկնելու և այս դժվարին պահին վերհանելու։ Մենք օրեր հետո, մի քանի օր հետո կուղևորվենք Գորիս և այն շրջակա գյուղեր, քաղաքներ, որտեղ կարիք կլինի սնունդ կամ ինչ-որ կտրամադրվենք միասին հավաքելու, դա բաժանելու մեր հայրենակիցներին։ Ուրեմն կուզեմ անմասն չմնաս, միաբանվի ու միասին այս գործը գործենք։ Կարող ես փոխանցումներ անել, կարող ես ինքդ բերել այն թափ եկեղեցաշենք, 20 փողոց 51 շենքով, մենք այստեղ համալրում ենք, վաղ արդեն փաթեթավորում ենք, մյուսօր և այն մյուսօր շաբաթ օրը կուղևորվենք արդեն համապատասխան վայրը։ Աստված օրհնի քեզ, թող քո մեկնած ձեռքը Աստված օրհնի և փոխարենը քեզ հատուցի։